Երևանում պաշտոնապես տրվեց ժողովրդավարական ինստիտուտները եւ մասնակցային քաղաքականությունը Հայաստանում ծրագրի մեկնարկը։ Այն ֆինանսավորվում է Շվեյցարիայի զարգացման եւ գործակցության գործակալության կողմից։ Ծրագիրը նպատակ ունի ամրապնդել մասնակցային ժողովրդավարական կառավարման համակարգերը Հայաստանում, որի իրականացման համար հատկացվել է 10.5 միլիոն դոլար։ Գործընթացը բավականին դժվար է լինելու, որովհետև նախ եւ առաջ անհրաժեշտություն է լինելու, որ քաղաքացիները նախաձեռնողականություն դրսևորեն, իսկ կառավարությունն ավելի շատ ականջալու լինի քաղաքացիներին։ Հետևաբար բուն ծրագիրը 10 տարի է տևելու։ Այնուամենայնիվ, մենք լավատեսորեն ենք տրամադրված եւ ուրախ ենք գործակցել Հայաստանի հետ։ Կյանքի կոչվող այս նախագիծը կառուցված է 3 հիմնական նպատակների շուրջ։ Առաջին հերթին այն ձգտում է աջակցել պետական հաստատություններին, որպեսզի նրանք ավելի ներառական լինեն քաղաքականության մշակման եւ բյուջետավորման իրենց խնդիրներում։ Երկրորդ, այն անհատներին եւ քաղաքացիների խմբերին հնարավորություն է տալիս կառուցողաբար եւ նորարարորեն գործակցել այդ հաստատությունների հետ, որի արդյունքում հավասարակշռված եւ ավելի ընդգրկուն հիմքով քաղաքական որոշումներ կկայացվեն։ Եւ ի վերջո, այն ուժեղացնում է անկախ լրատվամիջոցների դերը հանրային իրազեկման եւ կառուցողական երկխոսության խթանման գործում։ Այս նպատակները միասին ուրվագծում են միապագա, որտեղ ժողովրդավարությունը եւ համապատասխան պետական ինստիտուտները հաստատապես կվայելեն տեղեկացված եւ ներգրավված քաղաքացիների աջակցությունը։ Այդ գործընթացն իրականացնելու համար մենք նախատեսում ենք նաև գործի դնել արտերկրի փորձագիտական կարողությունները, ներգրավել հմուտ ու փորձառու մասնագետների։ Ի դեպ, Շվեյցարիայի փորձը ևս ներդնելու ենք, քանի որ մեր երկիրը նմանատիպ պատմական փորձ է ունեցել և ձևավորել է լավ կարողություններ։ Հայաստանի հետ գործակցության երկու պատճառ ենք ունեցել։ Նախ, Հայաստանի կառավարության ծրագրում ամրագրված է քաղաքացիական մասնակցությունը որպես բարեփոխումների օրակարգ, որի իրականացմանը մենք նպատակ ունենք օգնել։ Երկրորդը, մենք ինքներս մեր երկրի պատմությամբ անցել ենք այս գործընթացից։ Մեր երկիրը եղել է բևեռացված, որտեղ խոսել են 3 տարբեր լեզուներով և այլն։ Հենց մեր երկրի փորձից ելնելով էլ հիմա ուզում ենք այստեղ ձևավորել քաղաքացիների մտածելակերպի փոփոխությունը։ Այս նախաձեռնության հիմնական գործընկերներն են տարբեր պետական հաստատություններ, մասնավորապես Հայաստանի վարչապետի աշխատակազմը, Հայաստանի ազգային ժողովը, ֆինանսների նախարարությունը, տարբեր ճյուղային գերատեսչություններ եւ առանձին ընտրված փորձնական համայնքներ։ Հաշվի առնուեց այն հանգամանքը, որ այսօր զարգացումները շատ արագ են ընթանում եւ կառավարությունները, միայն Հայաստանի ինչի վերաբերում, աշխարհում կառավարությունները անհրաժեշտություն ունեն ավելի ճկուն լինելու, ավելի հասցեական լինելու, և հնարավոր չէ միանձնյա այդ խնդիրները կարգավորել, և կարիք կա հանրության հետ ուղիղ հաղորդակցման, կարիք կա հանրության հետ ուղիղ աշխատանքներ իրականացնելու, ներգրավելու փորձագիտական դաշտը, լսելու հանրության կարծիքները, մոտեցումները, խնդիրները, որպեսզի բարեփոխումները ավելի հասցեական լինեն, և կարծում ենք այս ծրագիրը նաև կնպաստի և կաջակցի կառավարությանը իր մտադրությունների շրջանակներում։ Ծրագրով ակնկալվում է կիրառել ավելի հստակ մեխանիզմներ, քանի որ այս գործում մասնակցություն ունի նաև տնտեսական գործակցության զարգացման կազմակերպությունը։ Վերջինս ակտիվ աշխատում է տարբեր երկրների կառավարությունների հետ, մշակել տարբեր մեթոդաբանություններ, որոնք ուղղված են մասնակցային գործընթացն ավելի ճիշտ ու հասցեական դարձնելուն։ Լուսինե Գրիգորյան, Գոր Հովանիսյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։